Պարոն Չարխիֆալակյան, խոսք տրամադրենք ձեզ, պարոն Ռևազյանը հարցեր բարձրացրեց, խնդրեմ ներկայացնեք ձեր տեսակետը, դիրքորոշումը, մասնավորապես նաև ցանկանայի դուք ինքներդ էլ ներկայացնեք, ինչ ասել է դրական վարքագից, պարոն Ռևազյանի հարցերին նաև պատասխանելուց հետո, ինչպես նաև պարոն Ռևազյանը հարց բարձրացրեց, եսի հավելումը նշեմ տուժերի մասով, հա, տուժերի և խրախուսանքների համամասնությունը ներկայացրեց, դուք ինչպես եք սա նորմալ եք գնահատում և արդյոք նաև տուժերի առումով եղել են օրինակ վերանայման կասեցումներ, հա, այսպես ասեմ, որպեսի ուղարկեք վերանայման, խնդրեմ։ Նախ շնորհակալություն հրավերի համար, փորձեմ այն տեղեկատվությունը, որը ներկայացրեց բանախոսի կողմից, դրանում անդրադարձված ցանկացած հանգամանքի վերաբերյալ ներկայացնել ամփոփ տեղեկատվություն, նաև իրազեկել հանրությանը պատժների և վարկադրանքի այլ միջոցների կիրառման օրինականության նկատմամբ հսկողության ոլորտում դատախազության կատարած աշխատանքների վերաբերյալ։ Նախ մեր բանախոսի ձևակերպումը, որ դատախազությունների լիազորությունները իրականացնելիս առանձին դեպքերում, եթե դատապարտելու օգտին որոշում չի կայացնում, որոշակի իր մեջ կարող է պարունակել չարաշահման տարեր, ճիշտ ասած այդ ձևակերպմանը խիստ բացասական է մոտենում, չի կարող սահմանադրական լիազորության իրականացումը դատախազի կողմից ներքին համոզմունքի հիման վրա գործող օրենսդրական կարգավորումների շրջանակներում դիտարկվել որպես չակերտավոր չարաշահում։ Այժմ ներկայացնեմ այն ամփոփ վիճակագրական տվյալները, որոնք որ ես ունեմ իմ ձեռքի տակ։ Մասնավորապես 2021 թվականի ընթացքում դատախազությունը իր սահմանադրական լիազորության իրականացման շրջանակներում կոնկրետ խրախուսանքի և տուժի միջոցներ կիրառելու նկատմամբ հսկողություն իրականացնելու ոլորտում ստուգել է որոշումների օրինականություններ, որի ընթացքում կասեցվել է խրախուսանք կիրառելու մեկ որոշում և տուժի միջոց կիրառելու մեկ որոշում, մյուս որոշումներն ու խրախուսանքները, տուժերը և խրախուսանքները, որոնք որ կայացվել են քերակատարողական հիմնարկների պետերի կողմից, մեր կողմից ստուգման գործընթացի շրջանակներում համարվել են իրավաչափ, օրինական, և դրանց այդ որոշումների նկատմամբ դատախազական ներգործության միջոցներ չեն կիրառվել։ Խրախուսանքի կոնկրետ 2021 թվականի խրախուսանքի միջոց կիրառելու որոշումը կասեցվել է այն հիմնավորմամբ, որ այն չի համապատասխանել գործող օրենսդրական կարգավորումներում տրված բնորոշումներին, մասնավորապես խրախուսանքի որոշմամբ արձանագրվել է, որ դատապարտյալը հարգալից վերաբերմունք է դրսևորում քերակատարողական հիմնարկի անձնակազմի և մյուս դատապարտյալների նկատմամբ կարգապահական պատասխանատվության կամ կարգապահական տուժի չի կիրառվել, հետևաբար նրա նկատմամբ պետք է կիրառվի խրախուսանքի միջոց կարճատև տեսակություն տրամադրելու եղանակով։ Մենք ընդհանրապես դեմ չենք, որպեսի դատապարտյալների տեսակությունների թվականակը ավելանա, սակայն մենք չենք կարող համակերպել այն բնորոշումների հետ, որ եթե դատապարտյալը հարգալից է քերակատարողական հիմնարկի աշխատակազմի կամ մյուս դատապարտյալների նկատմամբ, ուրեմն նա դրսևորել է օրինապա կամ դրական վարքագիծ։ Դատապարտյալի կողմից մյուս դատապարտյալների նկատմամբ, ինչպես նաև քերակատարողական հիմնարկի աշխատակիցների նկատմամբ դրական և հարգալից վերաբերմունք դրսևորելը, դա դատապարտյալի պարտականությունն է, որտեղ քերակատարողական օրենսգիրքը սահմանում է, որ դատապարտյալը պաշտպանության ընթացքում պարտավոր է դրսևորել օրինապա վարքագիծ, այսինքն միայն օրինապա վարքագծի դրսևորումը չի կարող գնահատվել որպես դրական վարքագիծ և դրանից բխեցվել դատապարտյալի նկատմամբ խրախուսանքի միջոց կիրառելը։ Մեկ տուժի որոշումը, որը որ կասեցվել է, վերաբերել է դատապարտյալի կողմից կարգապահական խախտում թույլ տալու հանգամանքով պայմանավորված քերակատարողական հիմնարկի պետի կողմից օրենքով նախատեսված առավելագույն չափով պատժախոս տեղափոխելու ձևով տուժի կիրառմանը, ընդ որում նշված որոշման օրինականությունը ստուգելու գործընթացում պարզվել է, որ այդ դատապարտյալը
ներողություն, կալանավորված անձը առաջին անգամ է կատարել կարգապահական խախտում և կայացված որոշման փաստվել է, որ քերակատարողական հիմնարկի պետի որոշումը չի բխում օրենքի, չի բխում տվյալ իրավահարաբերությունները կարգավորող նորմերի բովանդակությունից, որի պայմանավորում էր կարգապահական տուժի միջոց կիրառելու մասին որոշումը կասեցվել է և վերանայման նպատակով վերադարձվել է քերակատարողական հիմնարկի պետին, որը վերանայվել է։ Սա 2021 թվականի ընթացքում կարգապահական տուժերի, ինչպես նաև դատապարտցաների նկատմամբ խրախուսանքի միջոցներ կիրառելու հարցի հետ կապված։ Ես փորձեմ ըստ տարիների ներկայացնել, որպեսզի տեղեկատվությունը ավելի սպառիչ լինի։ Ինչ վերաբերում է տեղաբաշխման հանձնաժողովի կողմից կայացված որոշումների կասեցմանը, ապա 2021 թվականի ընթացքում քերակատարողական ծառայության կենտրոնական մարմնում գործող տեղաբաշխման հանձնաժողովի կողմից դատապարտցաներին մեկուսացվածության առավել ցածր աստիճանի ուղիչինակ տեղափոխելու վերաբերյալ կայացվել է 88 որոշում, որոնց օրինականության ստուգման շրջանակներում կասեցվել է դրանցից ընդամենը 14-ը։ Դա նշանակում է, որ մնացած որոշումները դատախարության կողմից համարվել են օրինական և դրանց իրավաչապության հարցը քննարկելիս դրանք թողնվել են այն տեսքով, ինչ տեսքով, որ քերակատարողական ծառայությունում գործող տեղաբաշխման հանձնաժողովը կայացել է։ Հետևաբար բնութագրումը, թե դատախազությունը տեղաբաշխման հանձնաժողովի կողմից կայացված որոշումները գերակշռ դեպքում կասեցնում է և վերանայման նպատակով ուղարկում է նույն հանձնաժողովին, իրական վիճակագրական տվյալներից չի բխում։ Ընդ որում, մեր կողմից կայացված 14 կասեցման որոշումներից 4-ը վերանայվել է և փոփոխվել, 3 որոշում վերանայման արդյունքում թողնվել է անփոփոխ, որոնք հետագայում կրկին անգամ չեն կասեցվել, 6-ի վերաբերյալ դեռևս վերջնական որոշում չի կայացվել, այդ կերպ ասած դրան գտնվում են քննարկման փուլում, 1 դատապարտցալի վերաբերյալ վերանայման արդյունքում միջև քերակատարողական ծառայությունը որոշում կկայացներ, անձը բաժից պայմանական վաղաժամկետ ազատվել է։ Սա 2021 թվականի ամփոփ վիճակագրական տվյալներն են։ Ինչ վերաբերում է 2020 թվականի վիճակագրական տվյալներին, ապա այս առնչությամբ եւս պետք է արձանագրենք, որ 2020 թվականի ընթացքում ստուգվել է քերակատարողական հիմնարկներում պահող անձանց նկատմամբ կարգապահական տուժի, ինչպես նաև նրանց նկատմամբ խրախուսանքի միջոց կիրառելու վերաբերյալ 7 որոշում, որոնցից 4-ը կասեցվել է, որոնցից 2-ը 4-ից վերաբերում է խրախուսանքի միջոց կիրառելուն, ներողություն, 4-ից 2-ը խրախուսանքի միջոց կիրառելուն, 2-ը վերաբերում է տուժի միջոց կիրառելու որոշումը կասեցնելուն։ Տուժի միջոց կիրառելու մասին որոշումների կասեցման արդյունքում դրանցից մեկը քերակատարողական հիմնարկի կողմից ճանաչվել է անվավեր, 1 որոշում թողնվել է անփոփոխ, իսկ 2 խրախուսանքի միջոց կիրառելու մասին որոշումները մեր կողմից վերանայվել են, կասեցվել են, վերադարձվել են քերակատարողական հիմնարկի պետին, սակայն 2 որոշումներն էլ քերակատարողական հիմնարկի կողմից, պետի կողմից թողնվել են անփոփոխ։ Ինչ վերաբերում է նույն ժամանակահատվածում տեղաբաշխման հանձնաժողովի կողմից կայացված որոշումներին, ապա 2020 թվականի ընթացքում տեղաբաշխման հանձնաժողովի կողմից կայացվել է 43 որոշում, որոնցից դատախարության կողմից կասեցվել է 10-ը։ 10 որոշում տեղաբաշխման հանձնաժողովի կողմից վերանայվել է և փոփոխվել, 1-ը մերժվել է։ Սա 2020-21 թվականների ընթացքում վիճակագրական այն տվյալներին, որոնք ես կցանկանայի ներկայացնել ձեզ, սակայն այստեղ պետք է նաև անդրադառնանք այն հատկանիշի, այն իրողությանը, որ 2021 թվականի ընթացքում ունեցել ենք նաև քրախուսանքի միջոց կիրառելու վերաբերյալ այնպիսի որոշումներ, որոնք ընդհանրապես դատախարության կողմից գնահատվել են իրավիճակ, մասնավորապես խոսքը վերաբերում էր քերակատարողական հիմնարկներում պահվող անձանց կողմից օնլայն տարբերակով աշխարհի շախմատի առաջնության մրցումներին մասնակցելը, մեր հավաքականը զբաղեցել էր այդ մրցաշարում 3-րդ
տեղը եւ այդ հավաքականի կազմում ընդգրկված անձիկ քերակատարողական հիմնարկի պետերի կողմից արժանացել են խրախուսանքի կարճատև տեսակություն տրամադրելու եղանակով, թեև նշված հավաքականի, այսպես կոչված հավաքականի անդամ համարվող անձանցից մեկը ըստ քերակատարողական հիմնարկի կողմից ներկայացված տեղեկատվության հանդիսանում էր քերական ենթամշակույթ կրող հանցածին վարքագից ունեցող դատապարտյալ, սակայն հաշվի առնելով, որ կոնկրետ մրցաշարին մասնակցել եւ միջայտ ուներ կարգապահական դուժեր, այսինքն դրական վարքագիծը այն աստիճան չէր, որպեսի այն համարվեր նաեւ պաշտաժ վարքագիծ, հաշվի առնելով այդ առաջնությունում նրա դրսևորած ջանքերը, ինչպես նաեւ մասնակցությունը, նաեւ զուտ մասնակցության փաստը, որ հանցածին վարքագիծ ունեցող քերական ենթամշակույթի արժեքները կրող անձը կարող էր նաեւ մասնակցել նման միջոցառմանը եւ նաեւ իր խաղի շնորհիվ հավաքականը գրավել երրորդ տեղը, խրախուսանքի տվյալ որոշումը համարվել է իրավաչափ եւ այն չի կասեցվել։ Կոնկրետ անդրադառնալով դրական վարքագից եւ պաշտաժ վարքագից դրսեւորելու վերաբերյալ դատապարտյալների, ինչպես նաեւ կալանավորված անձանց կողմից այդպիսի վարքագից դրսեւորելու իրավական հիմնավորներին, այո, մենք պետք է արձանագրենք, որ տեղաբաշխման հանձնաժողովի բազմաթիվ որոշումներ, որոնք որ կասեցվել են, դրանք բխել են օրենքի և դրանում ներառված իրավական ձևակերպումների բովանդակությունից։ Գործող օրենսդրությունը դրական վարքագից, օրինապահ վարքագից կամ պաշտաժ վարքագից ձևակերպումները չի հստակեցել։ Եթե պաշտաժ վարքագծի վերաբերյալ գործող քերական օրենսգիրքը նախատեսում է որոշակի չափանիշներ պաշտիս պայմանական վաղաժամկետ ազատելու համար, ապա այս դրական վարքագծի, ինչպես նաև օրինապահ վարքագծի հետ կապված որևէ սահմանում առկա չէ։ Դրական վարքագծ տեղաբաշխման հանձնաժողովի անձին մեկուսացվածության առավել ցածր աստիճանի ուղիղ հիմնարկ տեղափոխելու համար օրենսդրությունը սահմանում է, որ այն դատապարտյալը պետք է դրսևորի դրական վարքագից, ինչպես նաև դրան նպատակահարմարությունը անձին տեղափոխել մեկուսացվածության առավել ցածր աստիճանի ուղիղ հիմնարկ, թե ոչ, ինչպես դրական վարքագից, այնպես էլ նպատակահարմարությունը օրենքով չի սահմանվել, սակայն մենք ելնում ենք այն կանխավարկածից, որ անձի կողմից պատժի կրման ընթացքում կարգապահական խախտումներ չանելու փաստը ինքնին չի կարող վկայել, որ այդ անձը դրական վարքագից է դրսևորում, որտեղ դրական վարքագիծը կարող է դրական վարքագծի դրսևորումը կարող է արտահայտվել վերասոցիալականացման միջոցառումներին ակտիվ մասնակցելով, ինչպես նաև պաշտի կրման ընթացքում աշխատելով։ Մենք ունենք այս պահի դրությամբ քերակատարողական հիմնարկներում 163 վարձու աշխատանքի տեղ, սակայն դրանցից համալրված է շուրջ 163-ից համալրված է շուրջ 60-ը, 90-ը համալրված չէ։ Եվ այստեղ պետք է նկատի ունենալ, որ դատապարտյալների կողմից աշխատանքի նկատմամբ բացասական մոտեցում ունենալը չի կարող գնահատվել որպես դրական վարքագից։ Այլ կերպ ասած, եթե քերակատարողական հիմնարկում կա աշխատելու հնարավորություն, սակայն դատապարտյալը որևէ միջոց չի ձեռնարկել այդ աշխատանքներում ներգրավելու համար, հետևաբար պետք է արձանագրենք, որ նա չի ցանկանում աշխատել։ Եվ ինչպես մեր բանախոսը նշեց, միայն բալային համակարգով օրենքով նախատեսված 28 եղբելուս միավորներ հավաքելը չի կարող
դիտվել որպես դրական վարքագծի դրսևորում։ Մենք անձանց դատապարտցաների կոնկրետ բաժի պայմանական վաղաժամկետ ազատելու հետ կապված նայում ենք բովանդակային առումով բաժի կերման ընթացքում նրա դրսևորած վարքագիծը։ Պրոբացիայի ծառայության, ինչպես նաև քերակատարողական ծառայության կողմից ներկայացված այդ զեկույցները իրանք խորհրդատվական բնույթ ունեն։ Մենք բովանդակային առումով նայում ենք, եթե դատապարտցալը բաժի կերման ընթացքում փաստացի դրսևորել է դրական վարքագիծ, երբևէ չենք առարկել այդ անձանց բաժի պայմանական վաղաժամկետ ազատելու հետ։ Շատ լավ, պարոն Չարխիֆալակյան, շնորհակալություն, որպեսզի համամասնությունը պահպանենք։ Պարոն Ղարդյան, խնդրեմ ձեր տեսակետը, պարոն Չարխիֆալակյանը նշեց իր խոսքում, որ դրական վարքագիծը նաև հիմնական